Ողջույն, ես Անի Մելքոնյանն եմ, Անինի ապրանքանշի հիմնադիրը։ Մայրիկ եմ, ունեմ մի տղա 8 տարեկան։ Անինին մանկական հագուստի հայկական արտադրությունն է։ Մենք ներկայացնում ենք հայկական մոտիվներով, դիզայներական կտորներով պատրաստված արտադրանք, հագուստներ, աքսեսուարներ, պայուսակներ։ Բազմաթիվ խնդիրներ են առաջանում աշխատանքի երեխայի դաստիարակության հասնելու հետ կապված, ինչպես էլ լուծում խնդիրները։ Առաջ երեխան փոքր էր եւ խնդիրներն ավելի շատ էին, իսկ հիմա, քանի որ մեծացել է, արդեն ինքնուրույն կարողանում է գնալ մնալ հարազատների տատիկի պապիկի տանը եւ ժամանակը օգտագործում եմ ավելի շատ աշխատանքի վրա։ Խնդիրները գնալով երեխայի հետ, երեխան մեծանում է, դառնում է ինքնուրույն, խնդիրները փոքրանում են եւ ավելի հեշտ է լինում համատեղել։ Երբեմն ամուսինս, երբ կարողանում է, ինչով կարողանում է, փորձում է օգնել, սակայն հիմնական ամբողջ գործը եւ ամբողջանաբնվածությունը ինձ վրա է։ Աշխատանքը, տան գործերը կենցաղային, երեխայի դաստիարակությունը, հավելյալ պարապմունքները, սովորաբար լինում են խոճապի պահեր, երբ չես կողնորոշում ինչպես կազմակերպել աշխատանքը եւ ընտանիքի հարցերը, բայց պետք չէ խոճապի մատնվել, հարկավոր է դասակարգել ըստ առաջնահերթության ընտանիքը, աշխատանքը, հասկանալ որն է կարեւոր եւ որ խնդ գործերն են, որ առանց դրա հնարավոր չէ ինչ-որ բան անել, տարանջատել եւ ոչ կարեւոր գործերին այդքան ուշադրություն չդարձնել, չեն արթնանալ, չկենտրոնանալ դրանց վրա։ Ինձ համար ամենաբարձր ժամանակի կառավարումն է, օրինակ, երեխային վերցնել դպրոցից, տանել պարապմունքի, բերել տուն, ճաշել, հասնել ընթացքում լինել տարբեր գործերով, օրինակ, արտադրամաս, արտադրամասից խանութ, հանդիպումներ գործընկերների հետ եւ զուգահեռ երեխային նաեւ տանել հաջորդ պարապմունքներին, վերջում նաեւ գալ տուն, նորից ընտրել եւ դասերն անել եւ այդ ամենը համատեղել աշխատանքի հետ։ Սակայն օրվա վերջում մենք գտնում ենք մեր լուծումը, քանի որ երեխան արդեն մեծ է եւ ինքնուրույն է, այն ամեն ինչ կարող է անել նա ինքնուրույն, առանձնացնում ենք եւ ինքնուրույն անում է, չի խանգարում աշխատանքի մեջ, իսկ ինչը պարտադիր է մայրիկի աջակցությամբ, ես հատկացնում եմ ժամանակ եւ միասին անում ենք դասերն, օրինակ, կամ իրեն հետաքրքրող հարցերի պատասխանները, անել որ հագեցած է գրաֆիկը, ամեն դեպքում ինձ համար որոշել եմ օրվա մեջ գոնե 1 ժամ հատկացնել երեխային, բացի դասերից նաեւ զբաղեցնել իրեն, տանել իրեն հետաքրքրող վայրերը, ի հետ ժամանակ անցկացնել։ Շատ անգամ նաեւ ինձ հետ տանում եմ հանդիպումների աշխատանքի վայր, քանի որ շատ հետաքրքրող հասելը շատ անգամ մասնակցում են նաև մեր գործերին խորհուրդներ տալիս, ինչու՞ չէ նաև բավարարում իր հետաքրքրասիրությունը։ Ես հասկացել եմ, որ մեծ ցանկության դեպքում հնարավոր է համատեղել և ընտանիքը, և աշխատանքը, և երեխայի խնամքը։